գործիկը, որ պատրաստում եմ, ես այդ գործիկը անցքերը, որ բացում եմ, որոշակի ցածր ձայն բանով, լարվածքով, հետո նոր ուղղում եմ ձայները, կարգավորում եմ ես կարմրած երկաթով, անցքը դեպի վեր, շարժումա դեպի վերև, բարձրանումա գործիկը, ես մի քիչ ներքև եմ ծակում, որ կարողանամ բարձրանալ վերը եւ ճիշտ լինի ձայները։ Սա ըստ իմ բանի, ընդհանրության, որովհետև ժամանակին թե ինչպես է դուդուկը եղել Հայաստանում, սա Ղամիշի մի ոստն է, այսինքն այս բռնակն է, մեկ էլ մյուս ոստն է, չէ՞, այս երկար Ղամիշից պատրաստել են դուդուկ, ստեղ նեղացրել են, որպեսզի զսպեն ձայնը, ձայնարտադրիչն ասա, սա ձայնաշարն է, այնքան է զսպած, որպեսզի կարողանա միջև այս վերջին մատը հնչի։ Գործիկը առաջ պատրաստվել է Ղամիշից, Եղեգից, ընդ որում այդ Եղեգը կա Կիրովաբաթում, Գանձակում, մեր հայկական, կա Ղարաբաղում, Քուրգետի ափին։ Դե մի որ պայմանները սենց է եղել, ադրբեջանցիների տիրույթի տակ է, ես 60 թվականից սկսեցի պատրաստել փայտից, Ծիրանի փայտից։ Եվ մի Ծիրանի փայտից այն առավելություն ունի, որ Ծիրանի փայտը ընտրվում է Ծիրանի ծառի փայտի միջուկից։ Նա առաջին շերտը խոնավանում է, բայց չի դեֆորմացնում։ Դրա համար Ծիրանի փայտից արկեցինք, որ ստաբիլ գործիքը մնա ստաբիլ։ Այստեղ էս էլ նորա, պարապ մնալուց էս վիրուսի բանից, էս գործիքները սարկեցի, տեսնեմ, որ մետաղի մեջ ոնց է հնչում գործիքները։ Դուդուկը, որ պատրաստում ես, պետք է ինքը բնական փայտը լինի, ընդ որում Ծիրանի միջուկը։ Ճիշտ է, Ծիրան են, բայց որ զոննայի Ծիրանն է։ Ասենք Ղրտեղի Ծիրանը, Ղր գիտես որն է, որ շեքող է եւ քարքարոտ է։ Էդի կոչվում է Ղրտեղը։ Եվ կա Հորտեղը, որտեղ Սևահող է։ Այս Սևահողի Ծիրանը մեզ պետք չի։ Նա թույլ Ծիրանը։ Այսինքն խտությունը փայտի շատ թույլ է, իսկ սա քաշով, որ դնես շերկի վրա, սա ծանր է, որովհետև սա Ղրտեղի Ծիրան է։ Այս փայտատեսակն է, սրանք 2-3 տարիա չորացել են։ Սա այս ռյադը սենց դուդուկի փետն է, շվի փետը թեթև որ լինում է, գնում է դեպի Ղամիշ։ Ճնշում է այս պատերազմական վիճակը եւ վիրուսի այս վիճակը, ճնշում է, չես կարողանում մուսայի մեջ մտնես։ Առաջ առոտային ծիրիգուն այնքան մարդ էր գալիս ինձ մոտ, հիմա ամիսը մի մարդ չի մտնում, այս տարվա մեջ 3-4 հատ կլենտ եմ ունեցել, որ գործիք եմ վաճառել, իսկ մի տարի առաջ այս սեզոնին հարյուրավոր գործիք էի սարքում, հարյուրավոր սարքում վաճառում էի, բայց չկա։ Ծիրանի ծառը, որպես այդպիսին, ունի իր տարիք, ապրելու տարիք մարդու նման։ Երբ որ ծառը մեծանում է կամ պտուղ չի տալիս կամ արդեն չգիտեմ ինչ ինչ պատճառներով կտրում են եւ պետքա վառեն իրան, ինքը պետքա լինի վառելա փայտ, ուրիշ ոչ մի բան։ Եվ այդ ժամանակ ես ընտրելով
փայտ, ոնց որ երկարացնում իր կյանքը, նաև մի 30-40 տարի, չէ, այս փայտը, երբ որ վերցնենք, սա պետք է այրեին, սա պետք է վառեին, այս փայտը կվառվի մոտավորապես մի 10-15 րոպեում, իսկ երբ որ սրանից պատրաստում ենք դուդուկ, սա մի 40-50 տարի լինելու է, այս փայտը պետք է լինի, մոտ մի 50 տարի պետք է լինի, անգամ ինքը այրվելու մեջ երկար այրվում, պտուղի մասին չեմ ասում, որ պտուղը սկսած իր բնական ծիրան վիճակից, մինչև չիր, որը մի քանի տարի մարդը կարող է օգտագործի, վարենիները, որը կարող է օգտագործի, և վերջապես երաշտական փայտա ծիրանի փայտը, ինքը երաշտական փայտա, որ ես կարելի է պատրաստել, երբ պատրաստում են դուդուկներ, շվիներ, սրինգներ, պկուներ, մոտավորապես մի 30 տեսակ ծիրանի փայտից պատրաստում ենք երաշտական գործիքներ, որը որ հայ ժողովրդի նաև դիմագծերից մեկն է։ Ինքս ունեմ մոտավորապես մի 30 ծիրան ծառ, որոնք երիտասարդ են, որոնք դեռ հիմա ապրում են, իսկ երբ որ կգա մի օր, որ իրանք այլևս կվերջացնեն իրանց կյանքը, ես կփորձեմ իրանց կյանքը երկարացնել դուդուկի և նման գործիքների տեսքով, սենց է, որպես հայ, ապրելով Հայաստանում, սիրելով երաժշտությունը, լսելով երաժշտությունը, դուդուկը արդեն մոտ է եղել ինձ, այս գործիքաշինության մեջ վերցնենք դուդուկը, ստեղ պետք է աշխատի թիմ, խումբ, այսինքն որոնք են այդ խմբի մեջ ներգրավված, պատրաստող վարպետը դուդուկ, պատրաստող վարպետը Ղամիշ, երաժիշտը, որը ուզումա ունենա այս գործիքը կամ այս գործիքը համախմբած աշխատանք, և իմ համար նաև մի բան հայտնաբերեցի, կարևոր լսող մարդը, այսինքն եթե լինի լավ գործիք և չլինի ունկնդիր, մի բան կպակասի, լինի ունկնդրի գործիքը, վատը լինի, մի այլ բան կպակասի, այսինքն այս խումբը պետք է անբաժան աշխատեն, որպեսզի ունենանք մենք լավ արդյունքներ։ Դուդուկը ավանդաբար 1000 ամյակների արդյունքում, 1000 ամյակների ժամանակ մեկը մեկին փոխանցվելով հասել է մեզ, մենք այդ 1000 ամյակների մեջ մի փոքրիկ ժամանակահատված ենք զբաղացնում այսօրվա վարպետները, և հավատում եմ, հուսով եմ, որ մեզ այնց հետո կփոխանցվի ապագա սերունդներին, որտով որ իրանք էլ ինչ-որ ժամանակահատված կզբաղացնեն մեծ տարածության մեջ, և այդպիսով կշարունակվի գործը, աշխատանքը, կարծում եմ դուդուկի անցյալը բավականաչափ կայուն, ներկան բավականաչափ վստահ, և ապագան բավականաչափ պայծառ պետք է գնա, պետք է շարունակվի, որովհետև մենք մեր ունեցածը, մենք մեր տարիների ձեռք բերածը, մասնագիտականը, խորհուրդները մենք փոխանցում ենք գալիք սերունդին, ցանկացողներին, սիրահարներին և կարողացողներին պետք է փոխանցենք, որպեսզի սա շարունակվի։ Ասեմ ազդեցություն այնպիսներ, որ չես կարում կենտրոնանաս, չես կարողանում մտածես անգամ քո սիրած գործի մասին, ուղղակի չես մտածում, չես կարում մտածես, ոչ թե ժամանակ չունես, այլ ի վիճակի չես մտածելու, և ինքը քեզ հյուծումա պատերազմի լուրը, քեզ հյուծումա ֆիզիկապես, քեզ հյուծումա ֆինանսապես, այստեղ ոնց կարանք անենք, երբ որ կյանքը շարունակում է, երբ որ մենք կանք, երբ որ մենք պետք է նորից վերակա, գտնենք մեզ, պետք է նորից աշխատենք, ավելի շատ, ավելի ամրանանք, ավելի պնդանանք, որովհետև մեզ այնց հետո մի սերունդ է գալիս, որը որ չի ուզում ապրի մեր տեսածով, մեր մտածածով, ինքը պետք է լավ ապրի, ինքը պետք է ավելի առաջ գնա մեզանից, մենք այտենց ենք մտածում, այտենց ենք ապրում, ուզում ենք այտենց լինի, և այտենց աշխատում ենք, որպեսի մեր հետագա սերունդները ապրեն ավելի լավ։ Դուդուկը որպես կանոն պատրաստվում է ծիրանի փայտից,
ծառը լավ կլինի 30 տարուց բարձր, միջև 40-50, իր համ բույնն ավելի հաստ լինում, իր հյուսվածքները այդ որ կան, դրանք ավելի են հասունանում երաշտական գործիք պատրաստելու համար, մեր վարպետներից եկածա, որ ավելի քարքարոտ տեղից անձրևի, բնական անձրևների միջոցով ջրված ծառը ավելի լավ ձայնահանում, քան ասենք այգում մշակված հատուկ միջոցներով պարարտանյութ կամ այլ քիմիական միջոցներ տվածը, օգտագործվում է երաշտական գործիքներ պատրաստվելու համար այս հատվածը, մուգ հատվածը։ Կտրում ենք, վերածում ենք այսպիսի քառակուսի փետերի, այնուհետև սրանից գործիքի օգնությամբ, հաստոցի օգնությամբ վերածվում է կլոր այսպիսի գլանակի, դեռ աշխատանքներ կա կատարվելու, պետք է հեռացնել խառատիվ եւ այդ վերշիկները պետք է ինքը մշակման դեր ենթարկվի։ Ամեն մի դուդուկի լարված կունի իր առանձնահատուկ համակարգչային ֆայլը, սա հատուկ դուդուկի արտադրության համար պատրաստված ժամանակակից տեխնոլոգիաները թվայնացված խառատ է, հայերեն այսպես ասած, կամ CNC լեյթե։ Այսինքն դա ժամանակակից գործիք է, որը օգնում է օրվա կտրվածքով մինչև 200 դուդուկի արտաքին տաշման հնարավորություն ունի։ 2-ից 3 րոպեն 1 դուդուկ հնարավոր է դրանով պատրաստել։ Դա շատ կարևոր է, որովհետև Հայաստանում շատ մեծ դժվարություն կա այդ քանակը եւ օրվա կտրվածքով, եւ սա հեշտացնում ազատում է արտադրողին ավելորդ սերիական աշխատանքի այս խնդիրներից։ Մենք շուկայի հետ անմիջական կապ ունենք, մենք որքան էլ վարպետների հետ փորձենք մեր ներքին, ասենք, մտավոր պատկերասրահներով գործիք պատրաստենք, միևնույն է, շուկան է սպառողը, շուկան է իրական երաժիշտը, եւ շուկան շատ կարեւոր է, որ մեր ներսի դիզայնավորման աշխատանքների ներգրավի։ Մեջի անցքը անելուց հետո արդեն մատն անցքերն է արվում, որից հետո դրվում է կրի մեջ։ Կրից հետո գործիքը ստացվում է այս տեսքը։ Երբ որ գիրը քսում ենք փայտի վրա, ինչ որ որոշակի քիմիական պրոցեսներ է տեղի ունենում, որի արդյունքում այսպիսի գույնից, սպիտակ ու բնական գույնից վերածվում է կարմիր գեղեցիկ փայտի։ Յուրաքանչյուր անցք գործիքի վրա ունի իր ուրույն տեղը, դրանք բոլորը մաթեմատիկական հաշվարկներ է, որոնք խախտվելու դեպքում արդեն նոտան ոչ ճիշտ կհնչի։ Մատնասկերը արդեն պատրաստ են, հիմա գործիքի ղամիշի տեղն է արվում, այնուհետև նոտաները ղամիշի սկսվում է լարվել, ճշտվել, որից հետո արդեն գործիքը պատրաստ կլինի նվագելու համար։ Լարելու տեխնիկան ինչպես է գործընթացը։ Փայտի անցքի ներքևի պատը մի քիչ ազատում ենք իրան ավելորդ փայտերից եւ հնչողությամբ մի քիչ սկսում է բարձրանալ։ Նա մոտավորապես կատարվում է այսպես։ Հաշվում ենք այս 4-րդ նոտան արդեն ինքը ցածր է, պետքա բարձրանա։ Այսպես իրան ցերավորության մեջ ընկած ձայնածավալը 1 տոն է։ 1 տոն, 1 տոն, հետո գալիս է կես տոնը ստանալու համար, մենք պետք է դի մեջից հանենք, որպեսզի ստանանք։ Չի կարելի անցքը բարձրացնել վերև, ինքը կունենա արդեն դիստրոֆիկ կառուցված ոչ համաչափ մատնադրվածություն,
Դրա համար ինքը նաև անցքերը հաշվարկված անցքերը կատարվել է այնպես, որպեսզի նվագողի համար լինի հարմարավետ։ Նվագելու ընթացքում շուրթերի եւ եղեգի եւ դայնատատիչի եւ շուրթերի փոխհարաբերության ժամանակ նվագողը կարողանում է նոտաները կախել, բարձրացնել։ Եվ ինքը ինչպես ինչ տեխնիկական հնարքներ է օգտագործում ստեղծագործությունը հնչեցնելու համար, համապատասխան դրա ինքը նաև ցանկանում է ունենալ իր ինդիվիդուալ գործիքը եւ ղամիշը։ Չենք կարող ենք մենք ստանդարտ բոլոր գործիքները լարել ստանդարտ 440 իր ասենց ասած նախատեսված լարվածքով, բայց կան կատարողներ, որոնք էլի նորից ցանկություն են հայտնում, որ ֆազիեզը թող մի քիչ ցածր լինի, վերևները բարձր լինի, որովհետև ինքը շուրթերով թույլ է նվագում եւ վերևները արհեստական ինքը իջացնում է։ Կատարողից էլ է կախված։ Ուրեմն ղամիշը նույն եղեգը սա բերված է Արցախից, հիմնականում Արաքս գետի այդ մոտակայքից է բերվում, ջրական, կովսական այդ տարածքներից է բերվում։ Անտեղի ղամիշը մեր վարպետները ասում են, որ ամենալավը ընտեղից է։ Այս ղամիշը աճում է կոնկրետ Արցախում, Հայաստանում չի աճում այս տեսակի ղամիշ։ Հայաստանում աճում է ավելի բարակ զուռնայի ղամիշի համար, էլի։ Սրանից առանձնացնում ենք այսպիսի կտորների, այնուհետև սկսվում է հետագա մշակումը։ Մաքրում ենք ներսի մասից, հղկաթուղթով ներսից մաքրվում է, որպեսի ազատվի ներսի այդ հատուկ թաղանդ կա իր մեջ, որ պետք է մաքրվի, հղկվի։ Դրանից հետո մաքրվում է երեսի այս փայլուն շերտը, որպեսի այսպիսի սենց գիծ ենք անում, մաքրում ենք այս փայլուն շերտը, հետո երման ջրի մեջ դնելով փափկացնում ենք, որպեսի ավելի ճկուն լինի ղամիշը։ Հետո այս հատուկ կաղապարների միջոցով ստանում ենք համ հետևի այս մասը ու արջևի մասը, որը որ դրվում է բերանը։ Այսպես թողնում ենք մոտավորապես մի օրը, բավական է, 24 ժամը հերիք է, որ չորանա եղեգը։ Նրանից հետո արդեն սկսվում է ավելի մասնագիտական մշակումը։ Քանի որ ներկայիս դրությամբ էլ չենք կարող Արցախից բերել այս եղեգը, որովհետև պատերազմական դրություններ, հույսով եմ, որ մենք մեր մոտ Հայաստանում պետք է որ կարողանանք աճեցնել այս տեսակի ղամիշ եւ մեր հետագա գործունեությունը շարունակել։